Հարյուրավոր ոստիկաններ են բերվել քնչական կոմիտեի առջև, որտեղ առավոտից հավաքվել են 44-օրյա պատերազմում զոհվածների այն ծնողները, որոնց սեպտեմբերի 21-ին Երաբլուրից կարմիր ու սև բերետավորները քաշտալով բերման էին ենթարկել։ Քնչական կոմիտեում այսօր առերեսում է եղել 44-օրյա պատերազմում զոհված ծառայողների, հարազատների և ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետի տեղակալ Արթուր Խուդինյանի միջև։ Ծնողների նկատմամբ բռնություն գործադրելու դեպքի արդիվ քրեական գործ էր հարուցվել, 5 մարդ դժոխ էր ճանաչվել։ Զոհվածների ծնողների փաստաբանի խոսքով կարմիր բերետավորների բազմաթիվ ցուցմունքներ կան, որ ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետի տեղակալ Արթուր Խուդինյանն է հրամայել ծնողներին բերման ենթարկել։ Խուդինյանը այսօր առերեսման ժամանակ չի ասել, որ ինքն է հրաման տվողը։ Իմ ուղակի հարցին, թե ով է բերման ենթարկելու հրամանը տվել, պարոն Խուդինյանը չի պատասխանել։ Պարզապես չպատասխանեց, թե ով է այդպիսի հրաման տվել, և իմ կողմից արձանագրում կատարվեց, որ ուղակի հարցին պատասխան չհնչեց։ Իսկ ոչ երկել է, ոչ հաստատել։ Ոչ երկել է, ոչ հաստատել։ Մոտ 4 ժամ է տևել քնչական կոմիտեյում առերեսումը դժողներից Գայանե Հակոբյանի և Արթուր Խուդինյանի միջև։ Ասում են, որ հրահանգ չի եղել, որ ծնողներին այդ կերպ դուրս բերեն քարշ տալով, այդ կերպ ասում է, որ չի եղել հրահանգ։ Եվ նաև հակասում է իր ասացին, որ ոստիկանները, երբ որ վարվել են ծնողների հետ այդ կարգի, իրանք են որոշել այդ պահին, ոնց վարվեն ծնողների հետ, այսինքն վերևից չի եղել հրահանգ, չի եղել հրաման, որ ծնողների հետ նման կերպ վարվեն։ Գնալով խճճվում է գործը, ասում են ծնողները, իրենք այլ կասկածներ ունեն, բայց թե ինչու են այս ամենը Արթուր Խուդինյանի վրա ուզում բարդել, չեն հասկանում։ Ինչի Խուդինյանը վեգալեց իր վրա, ոչ մեկը չեն հասկանում։ Անվտանգության պետի վրա, անունը չգիտեմ։ Անվտանգության պետը Նիկոլ Փաշինյանը իրավասություն չունի ոստիկանության ազդեցություն տալու։ Ջորդ, մորան, մենք որ երկրում ենք ապրում։ Ով ինչ իրավասություն ունի։ Եկեք հիշենք, էլի որտեղ ենք ապրում ու այդ որ մի արած համապատասխանում է իրականությանը։ Մեկը մյուսի վրա է գցում մեղքը, ասում են ծնողները, նրանք կասկած ունեն, որ քնչական կոմիտեի ղեկավար Արգիշտի Քյարամյանը հրահանգ է ստացել ծածկադմփոց անել, փակել այս գործը։ 5 դժողներից միայն մեկն է այսօր առերեսվել ոստիկանության գնդապետ Խուդինյանի հետ, առերեսումը կշարունակվի հաջորդ շաբաթ։ Էդգար Ղուշչյան, Արաքել Օհանյան, Հայլուր։